Երեք Հայաստանի ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ չընդունեց բարձրագույն կրթության և գիտության մասին և 22 այլ օրենքներում լրացումներ և փոփոխություններ նախատեսող օրինագծերի փաթեթը։ Պատգամավորների մեծամասնություն 86 հոգի օրենքի նախագծին դեմ քվեարկեց այն բանից հետո, երբ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանն առաջարկեց չընդունել օրինագիծը և այն տեղափոխել առաջինից երկրորդ ընթերցման փուլ։ Իսկ որն էր պատճառը, որ կառավարության կողմից հրատապ ճանաչված նախագիծը ազգային ժողովը տապալեց։ Պատճառը ըստ էության ազգային ժողովի անկախ պատգամավոր Թագուհի Թովմասյանն էր, նա այս օրինագծի մասին խոսել էր դեռ մարտի 2-ին գումարված նստաշրջանի առաջին օրը, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի ուշադրությանը հրավիրելով կարևոր մի հանգամանքի վրա, որ իր առաջարկները հանձնաժողովում չեն էլ քննարկվել, ինչը հանցագործություն է։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ես ես երեք գրավոր առաջարկով դիմել էի, որպեսզի լիագումար նիստերի օրակարգից համար բարձրագույն կրթության մասին օրենքի նախագիծը, այն հիմնավորմամբ, որ կրթության հանձնաժողովում իմ պատշաճ ժամկետներում ներկայացված առաջարկները չեն դրվել քվեարկության, ինչը նշանակում է, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 73-րդ հոդվածի հստակ խախտում է արձանագրված և ազգային ժողովի աշխատակարգի 9-րդ գլխով նախատեսված ընթացակարգը, բայց դուք չեք պատասխանել ինձ, կխնդրեի մի հատ հրապարակավ ինձ պատասխանել, ինչ եք նախատեսում անել այս առնչությամբ, որտեղ ակնհայտ կանոնակարգի խախտում ունենք։ Շնորհակալություն։ Բայց երբ սպասված արձագանքը չեղավ, ազգային ժողովի պատգամավոր Թագուհի Թովմասյանը ստիպված եղավ ազգային ժողովի ամբիոնից բացատրել, որ եթե իշխող մեծամասնությունը չընդունի իր սխալը և օրենքի քննարկումը լիագումար նիստի օրակարգից չհանի, ապա ինքը պատրաստվում է օրենքի լեգիտիմության հարցը վիճարկել սահմանադրական դատարանում։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, խոսքս, որ ուզում եմ ասել, այդքան նախագծին չի առնչվում, ուղղակի առավոտյան բարձրացված, իմ կողմից բարձրացված հարցին է առնչվում։ Մասնավորապես ես չստացա այդ հարցի պատասխանը, որ 20 թվականի փետրվարի 26-ին ազգային ժողովում տեղի էր ունեցել ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության, սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նիստ, որի օրակարգում բարձրագույն կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծներ քննարկվում։ Ես նիստին ներկա չեմ եղել, բայց դա չէր խանգարում, որ նիստը վարվեր կանոնակարգի սահմանների համապատասխան պահանջներին։ Այնուամենայնիվ ես պետք է արձանագրեմ, որ և իմ, և Աննա Կոստանյանի, և իմ մի շարք այլ գործընկերների առաջարկները, որոնք ներկայացվել էին գրավոր ժամկետներում, պատշաճ ձևով չեն դրվել քվեարկության, մինչդեռ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 73-րդ հոդվածը հստակ սահմանում է, որ պետք է բոլոր առաջարկները դրվեն քվեարկության, ինչպես նաև ազգային ժողովի աշխատակարգի 9-րդ գլխով է դա սահմանված։ Ես ուղղակի ուզում եմ արձանագրել, որ առաջարկները, եթե չեն դրվում քվեարկության, առնվազն անհասկանալի է, ինչպես է հարցը մտնում լիագումար նիստերի օրակարգ։ Ստացվում է, որ պատգամավորները կարող են ընդհանրապես չխոսել, առաջարկ ու դիտողություն չներկայացնել, միևնույնն է, ինչ բերվում է կառավարությունից, ինչ որոշվում է, և դա պիտի դրվի այսպես վարչահրամայական կարգով քննարկման։ Ես ուզում եմ նկատել, որ ընդհանրապես քվեարկության է դրվել միայն հանձնաժողովի նախագահի և տեղակալի առաջարկությունները, և ավելին, այստեղ առաջանում է օրենքի լեգիտիմության խնդիր, որովհետև հաղթվել են կոնկրետ երկու օրենքներ, բացի այդ տեղի ունեցել պաշտոնական կեղծիք, որ ամփոփած հերթերում ես այսօր ֆիքսեցի, որ տեղ են գտել դրվագներ, որ ընդեղ գրված է, որ մեր առաջարկները որոշ մասով ընդունվել են կամ չեն ընդունվել, ես չեմ հասկանում ինչ կերպ են ընդունվել, եթե քվեարկություն չի կազմակերպվել։ Հարգելի պան նախագահ, ես ուզում եմ հասկանալ, եթե այս հարցը օրակարգից չի հանվելու, ինչպես պետք է ընդհանրապես հանձնաժողովի թույլ տված սխալը շտկվի։ Այնուամենայնիվ ուզում եմ բարձրաձայնել, որ նախաձեռնել եմ սահմանադրական դատարան դիմելու գործընթաց, վստահ եմ կգտնեմ այդքան թվով գործընկերներ, ավարտում եմ, որովհետև այլ ելք չի մնում, քան բարձրագույն կրթության մասին օրենքի լեգիտիմությունը վիճարկել երկրի բարձրագույնատյանում։ Շնորհակալություն։ Ի պատասխան Արարատ Միրզոյանն ընդունեց, որ ազգային ժողովի գիտության, կրթության, սպորտի հարցերով մշտական հանձնաժողովը օրենքի խախտում է թույլ տվել և անհրաժեշտություն կա սխալը շտկելու։ Հարգելի Տիկին Թովմասյան, ուրեմն առավոտյան, երբ դուք հարցը բարձրացրեցիք, ես ասեցի, որ ընթացքում կհասկանանք և կարձագանքենք, կարծում եմ, որ եզրակացության մեջ և
այս խոսքով հանդես գալու մեջ մի փոքր այնուամենայնիվ շտապեցիք, որովհետև իսկապես հարցը քննել ենք, չէ՞, ուղղակի սպասում ենք, որ օրակարգով հերթը գա, այդ ժամանակ ասենք, իսկապես այնտեղ տեխնիկական թերացումներ են եղել եւ այդպես չենք կարող շարժվել առաջ, հանձնաժողովի նախագահ հերթականությամբ շարժվենք օրակարգի, երբ կմոտենա հանձնաժողովի նախագահը պետք է որ լուծում առաջարկի, որը բոլորիս կբավարարի ենթադրաբար։ Ահա այսպես բարձրագույն կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը իշխող ուժն իր ձեռքով ստիպված եղավ տապալել։ Ուղղակի զուտ օրենքի հետ կապված խնդիր կա, բայց պետք է ամեն ինչ լինի շատ հստակ, որ վաղը մենք չթողնենք բովանդակությունը եւ ընկնենք իրավական ինչ որ քաշքշուկների մեջ, արդարացի քաշքշուկների, բայց իրականում ոլորտը դժուժ է այդ պատճառով։ Դրա համար ոչինչ, մեկ շաբաթ, երկու շաբաթ էլ քննարկենք, մեկ երկու մի քանի նոր գաղափար էլ միգուցե կառաջանա եւ գնանք առաջ։ Այնքան կարևորեցինք այս նախագիծը, որ դառնում է, որ 3 ընթերցումով են քննարկում ազգային ժողովում, որովհետեւ ինչպես նախարարը իր խոսքում նշեց, առաջարկում է ազգային ժողովին կայացնել որոշում հետ տանելու նախագիծ առաջինից երկրորդ ընթերցում, որովհետև տեխնիկական խնդիրներ են եղել եւ ըստ էության ամբողջությամբ չեն քննարկվել բոլոր առաջարկները, որոնք մյուս պատգամավորները եւս ներկայացրել են։ Այսպիսով իշխանական խմբակցությունը կառավարության կողմից հրատապ ճանաչված օրենագծին դեմ քվյարկեց։ Կառավարության հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն նախագծի հեղինակի առաջարկով այժմ դեմ քվյարկենք նախագծին, որպեսզի հնարավորություն ունենանք հարցը քննարկել առաջինից երկրորդ ընթերցումների միջակայքում ընկած փուլում։ Հետևաբար քվյարկենք այս պահին դեմ, այնուհետև երկրորդ որոշմանը կողմ։ Շնորհակալություն։ Քվյարկություն։ Կողմ 1, դեմ 82, ձեռնպահ 4, որոշումը չի ընդունվել։ Հիմա հարցը նորից պետք է քննարկվի Շահագրգիռ կողմերի հետ։ Այնուհետև նախ ազգային ժողովի հանձնաժողովում պետք է քննարկվի բոլոր առաջարկները, դրվեն քվյարկության, որից հետո միայն կրկին կմտնի լիագումար նիստերի օրակարգ և կքննարկվի ու կքվյարկվի։ Բովանդակային մասով օրենքին կանրադառնանք առաջիկայում։